ինչ տագնապներն վիճակված մեզ դեռ շատ հնարավոր չէ։ Չէ, թող որ տագնապի հանդիսատես։ Էխ, նորանդը, նորանդը, որ բնակվում ես մեր գինու կարասում, քո դուրս գալու ժամանակն է մոտենում։ Թող որ կատարվի կանքը երկնքի։ Կանգար, անզգուշ հանդուգն չարագործ, կանգար, ապշտակող անպաշտպան կանանց։ Ես եմ ուղարկել, և ճիշտ է նրանց գուշակությունը, ուրեմն գործիր նժույքն ու բազեն, որոնք ես ինքս հատկացրել եմ քեզ, և արմիլային, իմ արմիլային, անձնիր Միլոնին եղբորը տավակ, վիրավրանքի համար դու անշուշտ պետք է հատուցես, պիտի հատուցի և եղբայրը քո, մեծ Դամասկոսի արքա Նորանդոն դկարածած չէ դեռ հոգով այնքան, որ աներգանքը հանդուրժի հանգիստ, և եթե քիչ էր փոթորիկն այն խիստ, պարզ ու բացահայտ, որ դու տեսնեիր, թե որքան հզոր ուժեղ եմ ես, ապահան հապաղ պիտի կատարվի գուշակությունն իմ առավիներին։ Լսիր, Նորանդո։ Ոչ, չեմ լսի ես քեզ, թե դու կարծում ես, որ ես իմ ուժով, իմ իշխանությամբ չեմ կարող խլել իմ արմիլեին, ավարը քո թանկ, բայց ես այրվում վրեժի ծորավ, միայն վրեժի ու կործանումի, պիտի կործանվի քո ցավ ամբողջ, նաև արմիլան իմ անհնազանդ, իրավրանքի համար Նորանդոն վրեժ կլուցի, տար արմիլեին, նժույքը բազեն, նվերները քո հանձնիր Միլոնին, կամ դարձիր մարմար, իսկ թե հանդգնես, արար աշխարում որևէ մեկին ակնարկել անգամ այն այղացունց վտանգի մասին, որը կախված է քո եղբոր վրա, նույն ակնթարթում դու քար կդարձ։ Նորանդոն եմ ես, դաժան շատ չարեմ, չարեմ, չարացած եմ քեզ վրա, տխմար արևանգող կպաճեմ ես քեզ հիմա, շատ չարեմ, չարեմ, չարացած եմ քեզ վրա, տխմար արևանգող, տխմար արևանգող, ասաց նա ինձ, դժբախտ եմ ես այնքան, նա երբ շաքաղում եմ ես անգամ, ինձ խղճա, խղճա, Նորանդոն եմ ես, դաժան չունեմ, ես խիղճ չունեմ, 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 ես խիղճ, խղճան քեզ չեմ կարող, վաղուց դրված այն պայմանը, որ դառնաս, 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 դու քար սպիտական կյանք մարմար, դառնաս անկյանք մարմար, ասաց նա ինձ, դժբախտ եմ ես այնքան, կորած է ոչ մի հուշ չկաներ մահ, ինձ խղճա, խղճա, Նորանդոն եմ ես, դաժան շատ չարեմ, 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 չեմ կարող փոխել վճիռային, դու պիտի տանջվես հավերժ, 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 մինչև դառնաս մարմար, ահա վճիռային, հավերժ տանջվել եղբորս չհայտնել, դժբախտ եմ ես այնքան, ու չի հանգստանա Միլոն արքա, ինձ խղճա, խղճա,